Շնորհակալ եմ, հարգելի լրագրողներ, շնորհակալ եմ ձեզ մեր հրավերին արձագանքելու համար, շնորհակալ եմ նաև այս պահին և հետո մեզ հետևող, լսող ու կնդրող, մտածող մեր հայրենակիցներին իրենց ուշադրության և աջակցության համար. Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այս օրերի ընթացքում կուսակցություն եկող բազմաթիվ ցավակցական խոսքերի կապված Կարլոս Գրիգորիչի անժամանակ մահվան հետ կուսակցության անունից շնորհակալություն եմ հայտնում այդ համերաշխության և ջերմության համար, բարձր են գնահատում այդ վերաբերմունքը և վստահ եմ Գրիգորիչը նույնպես կուրախանար ձեր վերաբերմունքից։ Ուզում եմ նաև ինչև ասուլիսի մեկնարկը շնորհակալություն հայտնել և իմ համերաշխությունը բերել Արցախի մեր հայրենակիցներին, իրենց տոկունության, իրենց պայքարի, իրենց կռվի համար, որտեղ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետություն իրենց մենակ է թողել, բայց այս ժողովուրդը վստահաբար Արցախայությանը մենակ չի թողել։ Մենք ապրում ենք մի ժամանակահատվածում, երբ որ ստիպած ենք տարանջատում Հայաստանի Հանրապետությունը հայ ժողովրդից։ Առաջ ասում ենք, որ Հանրապետությունը ժողովրդինն է և ներկայացնում է ժողովրդի շահերը, մոտեցումները, առաջնահերթությունները, հատկապես վերջին տարիներին ստիպված ենք ասում, որ Հայաստանի Հանրապետությունը այսօրվա վիճակում, այն կառավարիչների շուրթերով, ներկայությամբ, ծառայությամբ, օտարներին, այլ բան է, հայ ժողովրդը այլ բան է, Հայաստանի Հանրապետությունը այլևս հայ ժողովրդին չի ներկայացնում արդեն երևի երկու տարի, 2.5 տարի, հուսով եմ 23 թվականին Հայաստանի Հանրապետությունը կսկսի ներկայացնել հայ ժողովրդին, այն ժողովրդին, որ իրան հիմնադրել է, այն ժողովրդին, որ այդ պետության տերն է, այն ժողովրդին, որի շահերը այդ պետությունը և այդ պետության իշխանությունները պետք է հետապնդեն ու ներկայացնեն։ Երբ որ պատրաստվում ենք այսօրվա ասուլիսին և գնաց անոնսը, ասուլիսի չկար այն աղաղակող վայրագությունը, հերթական լկտիությունը Նիկոլենց իշխանության կողմից, որտեղ ունեցավ 3 գիշերը մեր երիտասարդական թևի ակտիվիստների նկատմամբ, և ես ուզում եմ առիթը օգտագործելով հրավիրել այստեղ հիմա այն տղաներին, որոնց մեղսագրվում է զենքի ապօրինի ինչ, վաճարկ չէ, վաճարկին էլ չեն ասել, լվացում չէ, լվացումը ես եմ անցնում, զենքի ապօրինի պահպանել, պահել, համեցեք, Միքայել Գրիգորյանն է և Վլադիմիր Մանուկյանը, մեր երկու երիտասարդներն են, որոնց նկատմամբ արդեն մի քանի օր է, ինչ իրավապահ համակարգը փոխանակ զբաղվի իր բուն առաքելությամբ, շարունակում են Նիկոլին ծառայելու սրիկայաբարո գործելավոճը, Նիկոլին հերիք չի, միատել Նիկոլի ընտանիքի անդամների նկատմամբ, այսպես ասած, հայացքներ նետելու հետ կապված, տղաներին հալածում են, երեք գիտեք Վլադիմիրին բիրտ ձևով, լկտի ձևով, լպիրշ ձևով, դիմակավորված 2 մետրանոց վերզիվաները, որոնց տեղը Լաչինի միջանցքը բացելն է, եթե այդքան տղա են, ոչ թե Երևանի կենտրոնում 18 տարեկան ուսանողին առևանգելը, այդ վերզիլաները զբաղված են 3 հերոսական օպերացիայով, իսկ Միքայելին այս մի քանի օրը օպերատիվ համարներով համարները հրապարակված են, կարծում եմ արդեն փոխել են, չէ՞, այդքան խելք ունենան, որ փոխեն քեզ հետևող մեքենայի համարները և մակնիշը, այս տղաներին հալածանքների են ենթարկում, բիրտ ուժի են ենթարկում այն բանի համար, որ հանդգնել են հայտնվել միևնույն վայրում Նիկոլ Փաշինյանի ավագ դստեր հետ։ Այսպիսին է մեր իրականությունը, ես ուզում եմ առիթից օգտվել ասել, որ այս տղերքը մենակ չեն, այս տղերքի մեջքին է ոչ միայն իրենց երիտթևը, իրենց ընկերությունը, հանրապետական կուսակցությունը, ոչ միայն հանրապետական կուսակցությունը, հայ հասարակության առողջ հատվածը, խիղճը չկորցրած մարդիկ, և այս դիշովի էժան գործելավոճը պարզապես հերթական անգամ ցույց է տալիս, որ Հայաստանը, բացի նրանից, որ քիչ հետո կխոսենք, անընդհատ կորուստների մեջ է, Հայաստանը նաև ձեռքերում է մի ընտանիքի, որը, որ
այլևս կորցրել է ադեկվատության, իրականության այդ առերեսվելու բոլոր հնարավոր աղերսները։ Տղեկ ջան, պինդեղեք, խնդրում եմ, դուք ընդհանրապես մտահոգվելու բան չունեք։ Եվ ես առիթից օգտվելով ուզում եմ Նիկոլի ընտանիքի մեծերին, այսպես ասած, դիմել։ Լավ, չեք սիրում ուրիշների երեխեքին, տանում եք, սպանում եք, թողում եք գերի, սարքած պատերազմների եք տանում, զոհաբերում եք, ուրիշների երեխեքին չեք սիրում, դրա պատասխանը կտաք։ Լավ, գոնե ձեր երեխեքին սիրեք, գոնե ձեր երեխեքին հեռու պահեք քաղաքականությունից, գոնե ձեր երեխեքին մի խուրդեք ձեր էժան, հիվանդագին, չստացված կյանքի ելևէջներում, թող այդ երեխեքը ձեր երեխեքը շանս ունենա, հեռու պահեք իրանց քաղաքականությունից։ Սա իմ, այսպես ասած, հայրական հորդորն է, որպես մարդ, ով ես 4.5 տարի է իր երեխեքի վրա փայփայում ու դողում է, որ հանկարծ չմտնեն ու չդառնան այս քաղաքական անցուդարձի, քաղաքական զարգացումների մասնակից կամ ու մասնակից կարող են լինել մեծեն, բայց թիրախ չդառնան։ Տղեկ ջան, շնորհակալ եմ։ Տղաները, ես գիտեմ, դուք ուզում եք հարցազրույցներ, այս պահին խորհրդակցելով նաև փաստաբանների հետ նոր ասելիք ասելու նպատակահարմարություն չենք տեսնում, երեկ Մամիջանյան Հայկը մանրամասն գրել է գործի անգամանքների մասին, հարկ եղած դեպքում և իրենք և իրենց իրավաբանական թիմը և մենք բոլորս ձեզ նոր մանրամասներ կհայտնենք զարգացումների մասին, համել դուք դաշնակցության երիտևի երթին եք մասնակցելու, բարի եմ ձեզ, շնորհակալ եմ ծանոթ ոչ մի բան, որը կընդհատրեր որևէ իրավական հետևանք, տեղի չի ունեցել։ Եթե ունեցել է որևէ բան, որը պետք է ընդհատրեր իրավական հետևանք, դրա համար պետք է մեղադրանք առաջադրեն, ոչ թե զենքի ապօրինի ինչ կրել կամ տաքսու մեջից 18 տարեկան ուսանողին իջացնեն, տաքսիստի հետ միասին տանեն 6-րդ վարչության աշխատակիցները, փորձեն հոգեբանական ճնշումների, կտանքների և շանտաժների ենթարկել։ Եթե բան է եղել, որը օրենքով արգելված է, այդ իրավական օրինական գործընթացը մեր օրենսդրությամբ նկարագրված է։ Այսինքն, երկու մետրանոց վերզիլաներին, որոնք լավ Լաչինի միջանցքը չեն կարող բացեն, որոնք գնան Հայաստանի բասկետբոլի ազգային հավաքականում խաղան, եթե տենց ուժեղ բոյով, ջանով տղերք են, եթե կարան մարդում բռնեն, տանեն, կցնեն, կամ գնդակն ինչ է չտանեն։ Մենք ավելի հանրոքով գործով զբաղվենք, քան Նիկոլի ընտանիքի անդամների, որոնց Նիկոլը դարձրել է քաղաքականության տար էլեմենտ, այսպես ասած, պաշտպանելը։ Ինչևէ, վերադառնանք մեր այսօրվա հավաքի։